Gyumri Austriakan Morumankan Kentroni Miavorume Gyumri Brishkakan Kentronin Antramabanakan yev chpatcharabanvats e vorakum hivandanotsi anznakazme hnaravor miavorman massin pashtonapes chen teghekatsvel Pacharabanutyunere aspisin en vor mor yev mangan austriakan hivandanots el karik uni zargatsman Austriakan mankakan e himnadrvel e 1991-in Hayastani yev Austriayi karavarutyunneri hamateg gortsaktsyan artyunkum Hima el Austriayi karavarutyuna aranzin barerarner ojantakum en unen noraguin sarkavorumner hamapatasxan masnagetner voch miayn bzhishknere aylev bushkhujern en verapatrastvum Austriayum asum en asulisi masnakitsnere Petke verakazmavorman kam miavoril tvyal himnarg kam tvyal kazmakerputyuna aynpisi kazmakerputyan het vor aveli hzor yev aveli michotsnere shat en is mer austriakan hivandanotsa dez asatsi norits inkna bavem Երբեք ֆինանսական օժանդակության կարիք այլ օժանդակության կարիք չի զգացել ուստի եւ միավորման ենթակա է լինում այն կազմակերպությունը որը գնացել է ֆինանսական խիճացել է ֆինանսական վիճակը կամ ոնց ասեմ բանկրոտի է ենթարկվել կամ չի կարողանում ապահովել տվյալ կոլեկտիվի ֆինանսական կամ հիվանդանոցի տնտեսական վիճակը Վիրաբուժական ծառայությունը անգում է ապրում Ուզում ենք հզոր ասնել, դա մարզի պատասխանատուի խոսքերն են բառացի ասում իր հարցազրույցի մեջ։ Ուրեմն վիրաբուժական բաժանումը, ես ասեմ թվերը, 20 թվականին մեր թվերն եղել է 1087 վիրահատություն, ընդհանուր վիրահատությունների տիպը, 21 թվականին 1468 թվականություն, 68 վիրահատություն, 2022 թվականին 1608 վիրահատություն, ապ չէ։ Զարգացում չէ։ Մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքը վերջին տարում թվերի անկում է գրանցել։ Մասնագետները դա պայմանավորում են անընդհատ շրջանառվող լուրերով, թե կենտրոնը փակվելու է։ 488-ով սկսել ենք առաջի տարին, դարձել է 573, հետո բարձրացել մինչև 19 թվականին, երբ որ մենք պիկ էինք ունենում 19 եւ 20 թվականներին, նո 20 թվականին, երբ որ խմորումները դեռ չկային, մենք ունեցել ենք աճ տվել 755 ծնտաբերություն ենք ունեցել տարեկանում։ Մարզպետարանում հնարավոր միավորման մեկ պատճառել է նշել հիվանդների տեղափոխումը Երևան։ 21 թվականին սպասարկել ենք 1880 հիվանդ, որոնցից Երևան են տեղափոխվել 23-ը, 23-ից 18-ը եղել են COVID դրական երեխաներ։ 22 թվականին սպասարկել ենք 1883 հիվանդ, որոնցից 19-ը տեղափոխվել Երևան, որոնցից 15-ն են COVID դրական եղել։ Ինչ վերաբերվում է, որ որոշակի նոզոլոգիաներ կան, որ տեղափոխվում են Երևան, դրանք հստակ ուղեցույց ունենք նախարարության կողմից, որ նոզոլոգիայի ժամանակ, որ երեխան որ հիվանդանոցա տեղափոխվում։ Մենք տեսել ենք երկրաշարժ 88-ը թվին։ Եթե չլինեին մնացած հիվանդանոցները, երկաթգծի հիվանդանոցը եւ Գյումրիում ասում են Ջերմակ հիվանդանոցը, բնակչությանը ոչ մի բուժ հիմնարկ այլևս չէր կարող օգնություն ցույց տալ։ Որտեղ փլվել էր Գյումրու մեծ գիգանտ հիվանդանոցներից մեկը։ Հիմա ստեղծել է գիգանտ հիվանդանոց։ Վիրաբուժական ծառայությունը, թերապևտիկ ծառայությունը, բոլորը տեղափոխվել են այնտեղ, կենտրոնացվել են այդ հիվանդանոցում։ Աստված ոչ անի, եթե երկրաշարժ լինի, ով պիտի օգնի, ոչ բժիշկը մնա, ոչ հիվանդ, ով պիտի օգնություն ցույց տա բնակչությանը։ Հիվանդանոցի շենքը չի փակվում, անգամ միավորումից հետո գործելու է նույն հզորությամբ, հավաստիացնում են մարզպետարանից, թե կոնկրետ ինչ է ենթադրում միավորումը դեռ հստակ հայտարարված չէ, հնարավոր է խոսքը ադմինիստրատիվ աշխատանքի մեկտեղման մասին է։ Մահճակալների կրճատումներ չեն լինելու, հետևաբար բուժ անձնակազմի կրճատում չի լինելու, այսինքն անձնակազմը աշխատելու է ամբողջ ծավալով։ Լեյլի Ասլանյանը հիշեցնում է, կառավարության վերջնական որոշում չկա, ամեն ինչ դեռ քննարկման փուլում է, հնարավոր օպտիմալացման հիմքը կառավարության 2006 թվականի որոշումն է։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։